Մեծoverline Aliyev-ից Պուտինին Ադրբեջանում որոշում են արքելա փակել Ռուսաստանի Դաշնության պետական բոլոր լրատվամիջոցները։ Slim.tm-ը գրում է։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, ըստ Aliyev-յան լրատվամիջոցների, ռուսական կոմերսանտ թերթը սկսել է հակադրբեջանական ռետորաբանություն օգտագործել իր հոդվածներում և تیرախավորում է Ադրբեջանի իշխանությունը։ Աս նույն Aliyev-յան լրատվամիջոցների կոմերսանտը սկսել է ավելի հայամետ դիրքորոշում ունենալ։ Մեջբերում ենք Ալիևի խոսափող համարվող Հակին Ազի հոդվածից մի հատված, որտեղ բացեիբաց քննադատում են Ռուսաստանի Պուտինին և Կրեմլի քաղաքականությունը։ Նշենք, որ Ալիևի Հակինազը օրեր առաջ արկելափակվել էր Ռուսաստանում հակառուսական կեղծ լուրեր տարածելու համար։ Ռուսական կոմերսանտը, ինչպես եւ ռուսական պետական հրատարակությունների ճնշող մեծամասնությունը, վերածվել է ղարշահոտ խարոշչության, կեղծ լուրերի եւ փաստերի անամոթ նենգափոխման յուրօրինակ կուտակիչի, որը ծառայում է Կրեմլին նեղ շահերին։ Կոմերսանտը փորձեան ու վարկաբեկել Ադրբեջանին։ Զարմանալի է պաշտոնական Բաքվի համբերությունը։ Մի գուցե ժամանակ դեռ որ Բաքուն վերանա իր տեղեկատվական քաղաքականությունը և ադրբեջանո մարկելապակի ռուսական տեղեկատվական এজেন্সি։ ևս քանի վիրավորական եւ սադրիչ հակադրբեջանական նյութեր պետք է հրապարակեն ռուսական լրատվամիջոցները, որպէսի վերջնականապէս որոշում կայացվի դադարեցնել դրանց հերարձակումը մեր երկրում։ գրում է ալիևի բերանից խոսածող եւ խոսափող համարվող հակինազը։ Պարզիցել պարզ է, որ Ռուսաստանի եւ Ադրբեջանի միջեւ սկսվում է դերևս տեղեկատվական պատերազմ, չնայած այն բանին, որ վերջին օրերին ադրբեջանական զինված ուժերը ուղի խախտել են բոլոր ստորագրված փաստաթղթերը, հրադադարի վերաբերյալ եւ ոչ ավել ոչ պակաս, սկսել իրենց սադրանքներն Արցախում ռուս խաղաղապահների գոտում։ Շատ փորձագետներ արդեն խոսում են այն փաստի մասին, որ այս ամենը Ուկրաինայի պատերազմի ֆոնին Էրդողանի լարած թակարդն է Պուտինի դեմ, որը հլու հնազանդ կատարում է իր փոքր եղբայր Ալիևը։